Մանրամասները ներկայացնելուց առաջ նախ շնորհակալություն ենք հայտնում, որ Հայելի ակումբին եւ լրատվամիջոցներին, որ այստեղ ենք, մենք կարծում ենք, որ այն միջադեպը, որ տեղի է ունեցել 2 օր առաջ, շատ լուրջ հանրային ուշադրության կարիք ունի մի քանի պատճառներով։ Առաջինը մենք գործ ունենք իրավապաշտպանական, փաստաբանական գործունեություն տարիներ ի վեր իրականացրած անձի հետ, որը ինքը տարբեր ժամանակահատվածներում իշխանության դիմախոսներին պաշտպանելու մեծագույն փորձ ունի տարբեր մարդկանց, որոնք որ այսօր տարբեր տեղերում են գտնվում, եւ իրավապաշտպանական համայնքի պարտքն եմ համարում, որպեսզի մենք մեծ ուշադրություն դարձնենք եւ պահանջենք մեր իշխանություններից այս դեպքի կապակցությամբ լուրջ միջոցներ ձեռնարկել եւ պահանջենք բոլոր իրավասուներից, որ այս դեպքը համակ ուշադրության կենտրոնում պահվի։ Այս միջադեպը, որ տեղի է ունեցել, գուցե կարող է ընկալվել որպես ցավոք սրտի Հայաստանում տեղի ունեցած բազմաթիվ անընդունելի միջադեպերից մեկը եւ նաեւ խորհրդանշական է, որ մենք հիմա գտնվում ենք Հայելի ակումբում, մի վայրում, որը ինքը որպես լրատվամիջոց ժամանակին հարձակման է ենթարկվել եւ ի դեպ որևէ պատասխանատվություն այդ հարձակողները չեն կրել եւ մենք այդ համոզմանն ենք, որ այս ամենը արդեն այն մակարդակի է հասել, որ անհանդուրժելի է։ Տիգրան Աթանեսյանը այսպես ներկայացման կարիք չունի եւ կարծում եմ նաեւ ամբողջությամբ ունակ է ինքն իրեն եւ իր ընտանիքին պաշտպանել, բայց սա մեր պարտքն է, իրավապաշտպանական համայնքի պարտքն է ամբողջությամբ համերաշխություն հայտնել Տիգրան Աթանեսյանին եւ պատիվ եմ համարում, որ այսօր ես այստեղ նստած եմ, սա միայն իմ անունից այստեղ նստած չեմ, ես կարծում եմ այն տասնյակ հարյուրավոր գուցե նաև հազարավոր մարդկանց, որոնք որ երեք վրդովմունք էին հայտնում այս դեպքի կապակցությամբ, ես այդ բոլոր մարդկանց ինչ որ առումով ներկայացուցիչն եմ այստեղ եւ այս խոսքը ունեմ ասելու։ Մենք այն ինչ կներկայացնի հիմա պարոն Աթանեսյանը, մենք հետևողական ենք լինելու, որ մանրակրկիտ այս ամենը պարզաբանվի եւ ամենակարևորը այն մարդիկ, որոնք այս խայտարակությունը, այս ընտանիքի վրա գնալը, որը որ ոչ միայն իրավական, այլև բարոյական բոլոր կարմիր գծերի հատում է, այս ամենը արժանի պատասխանատվության արժանանա։ Այսքանը, շնորհակալություն։ Միշե պարոն Աթանեսյանի խոսքը փոխանցել, եթե դուք տեսնում եք, սա արդեն նոր դրսևորում է, վերջին ամիսներին սկսել են այս կերպ գործել, մինչ այդ, օրինակ, սոցիալական ցանցերում էր շատ ուժ հարձակումներ պաշտպանների նկատմամբ կար այսպիսի բան, հիմա այսպիսի դրսևորում է ստացվում։ Երկու խոսք էլ դրա հետ կապված, գիտեք, շատ Հիշում եք, որ երկրորդ նախագահի փաստաբանները, մյուս փաստաբանները ինչպիսի հարձակումների ենթարկվեցին։ Նույն Տիգրան Աթանեսյանը ես հիշում եմ, նույնիսկ կարծում եմ առաջինն էր, որ ստանձնել էր Մասիսի քաղաքապետի պաշտպանությունը եւ այդ առաջին ալիքը սոցիալական ցանցերով ատելության գեներացիայի Տիգրան Աթանեսյանի նկատմամբ եղավ 2018 թվականի ամռան է, չեմ սխալվում, հունիսին։ Եվ այս տեսանկյունից ցավոք սրտի արդեն երկրորդ անգամ Տիգրան Աթանեսյանը առաջինն է լինում, առաջի անգամ սոցիալական ցանցերով հարձակում եւ հիմա արդեն ֆիզիկական հարձակում ընտանիքի նկատմամբ մենք այն կարծիքին ենք, ես այն կարծիքին եմ, իմ անունից անձամբ ասեմ, որ որքան էլ մենք փորձենք հանգամանքների մեջ մտնել եւ կոնկրետ անձանց կոնկրետ մոտիվացիան ուսումնասիրել, չի կարող ուղղակի պատճառական կապ չլինել այն անթույլատրելի բառապաշարի, այն թույլատրելի արտահայտությունների միջև, որ մեր իշխող քաղաքական ուժի ներկայացուցիչները եւ առաջի հերթին վարչապետը օգտագործում են, մենք հիշենք Սամասուդի հետ կապված ուրեմն արտահայտությունները, մենք հիշենք ազգային ժողովում տեղի ունեցած այդ ծեսկրտուկը, որը որևէ կերպ չդատապարտվեց իշխող քաղաքական ուժի կողմից, ընդհակառակը արդարացման փորձեր եղան։ Այդ բոլոր երևույթները չեն կարող պատճառական կապի մեջ չլինել հանրային գործիչների։ Եվ այդ ամենը հենց անպատժելիության նաև դրսևորումներով այդ ամենը չեն կարող պատճառական կապի մեջ չլինել։ Եվ եթե մենք պահանջում ենք անհապաղ միջոցներ ձեռնարկել պատասխանատվությունը, արժանի պատասխանատվություն կիրառելու կապակցությամբ այս ոտնձգությունը թույլ տված անձանց նկատմամբ, միևնույն ժամանակ դրանով խնդիրը չի լուծվում, որովհետև մթնոլորտը մնում է։
Իսկ ես կարծում եմ, որ շատերը երեք երբ որ այս լուրը կարդացին, վրդովմունքից բացի նաև երևի թե զգացողություն ունեցան, որ դե ոնց որ թե ինչ որ շատ տարօրինակ բան չի, հաշվի առնելով այն մթնոլորտը, որ առկա է։ Մենք պետք է այդ զգացողությունը չունենանք։ Չի կարող այսպիսի երևույթները տարօրինակ չլինեն։ Փաստաբանների վրա հարձակվեցին, շատ կոնկրետ։ Եթե մենք փաստաբանների մասին ենք խոսում, այո, շատ կոնկրետ Մամեկ Գրիգորյանի փաստաբանի նկատմամբ եղավ այդ ոտնձգությունը, որը նույնպես կարծեք թե որևէ պատասխանատվության միջոց չեղավ եւ այլն։ Այս ամենը շարք է, որում մենք կարող ենք ավելի լայն վերցնել ոչ միայն փաստաբանների, այլև այն բոլոր ժողովրդավարական ինստիտուտների, նորից կրկնեմ, լրատվամիջոցների եւ նորից կրկնեմ հենց այս ակումբը, որտեղ որ մենք հիմա գտնվում ենք, նույնպես ենթարկվել է ոտնձգության։